Եթե կարողանայինք Բաշմետին հրավիրել, միգուցե այդքան ուրախ չլինեիք, քան մտքից, որ այս փառատոնի ներգրավում ենք Հայաստանի եւ Արցախի շնորհալի պատանիների ու երիտասարդների։ Որովհետեւ ամեն տարի մենք տեսնում ենք զարգացում այս երեխաների եւ գնալով դե բնականաբար իրանք են աճում, այդ բեմը իրենց համար չափազանց կարեւոր է դառնում։ Իրանք սպասում են այդ փառատոնին։ Արդեն 5-րդ անգամ անցկացվող Հենրիկ և Գերոն Տիթալալյան եղբայրների անունը գրող Ալտե և Թավջութակի ամենամյա միջազգային փառատոնը այս տարի կանցկացվի հունիսի 4-ից 8-ը։ Այն նպատակ ունի ինքնադրսևորման հնարավորություն ընձեռել շնորհալի երիտասարդ կատարողներին, նաև նպաստել հայկական ժամանակակից երաժշտության ռոպագանդմանը և ընդլայնել ստեղծագործական շփման դաշտը հայ և ալյազգի երաժիշտների միջև։ Իդեպ արտասահմանցի երաժիշտները փառատոնին մասնակցում են սեփական նախաձեռնությամբ և բարի կամքի դրսևորմամբ, քանի որ Արամ Թալալյանի խոսքով փառատոնը այսպիսի ֆինանսական հնարավորություններ առայժմ չունի։ Ներկա հյուրերը հավաստեցին, որ երջանիկ են այստեղ գտնվելու համար։ Փառատոնը կբացվի հայ շվեցարական կամերային երաժշտության համերգով, կեզրափակեն վենական դասականներով։ Նախատեսված են նաև համերգներ նվիրված Արմեն Սմբատյանի ծննդյան 60-ամյա, Տիգրան Մանսուրյանի ծննդյան 75-ամյա հոբելաններին, Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի հիմնադրման 90-ամյակին և Արամ Խաչատրյանի անվան տրիոյի ստեղծման 15-ամյակին։ Տիգրան Մանսուրյանը ևս մեծ հարգանքով խոսեց փառատոնի մասին և հիշեց Թալալյան եղբայրներին։ Հենրիկ Թալալյանը հայտնի է, որ տարիներով նվագել է Կոմիտաս քարյակում, այն տարիների Կոմիտաս քարյակում, և պատիվ ունեցել արժանանալու Ջոն Քենեդի ընդունելությանը Սպիտակ տանը։ Առաջին անգամ փառատոնը կհամագործակցի պետական կոլեկտիվի երիտասարդական նվագախմբի հետ։ Նվագախմբի գեղարվեստական ղեկավար Սերգեյ Սմբատյանի հավաստմամբ այն շատ պրոֆեսիոնալ փառատոն է, ուրախ է համագործակցության համար և ակնկալում է ել ավելի մեծ ձեռքբերումներ։